Ես գնամ էլի գործեր ունեմ։ Ճանապարհին։ Հաջողություն։ Ստեսություն։ Սպասի գալիս եմ։ Հազար բան։ Մտքով էդ չի անցնում, որտեղ կարա ընկերդ լինի։ Չէ։ Միա զանգի տուն կամ ընկերներից հետ ինչ-որ մեկին, կամ իրան, փորձի։ Հեսա կզանգի եմ, բայց հիմա դուրս եմ գալիս։ Ուր ես գնում։ Գնամ Լուսինեին տեսնեմ։ Կտանը։ Չեմ ուզում վաղը դատարանգը։ Չեմ ուզում իր աչքի առաջ ինձ բռնեն։ Հասկանում եմ։ Արի կտանը։ Ասիցի երեկո ընտանակ խոսենք։ Չդիմացա։ Վայ իմոն համպե ժողջիք։ Ենս դի։ Դասը։ Նարե։ Ես չեմ ուզում քո առաջ մեղավոր լինել։ Այսինքն։ Կամ մի բան, որի առաջ ճիշտ ու սխալը կորցնում են իրենց արժեքները։ Եթե դու երջանիկ չլինես, ինչ իմաստ ունի իմ ապրելը, ես իր չեմ ների։ Պարզապես ես հիմա չեմ կարողանում ասել այն, ինչ մտածում եմ։ Մտքերս խառնվել են իրար։ Ես հասկանում եմ, ինչ ես ասում։ Հապ։ Այդ ես արդեն երջանիկ եմ, որ դու կաս։ Մամաս, Լուսինեն, ենքան մարդ կա, որ ինձ սիրում է, ոնց կարամ երջանիկ չլինեմ։ Ես դրա մասին չեմ ասում, Նարե։ Իսկ ես դրա մասին եմ խոսում։ Նարե ջան, ես հիմա ավելի քան երբևէ վախենում եմ սխալ քայլ անել։ Ես չեմ ուզում, որ քո կյանքը ես կարող եմ ամեն ինչ անտեսել, ամեն ինչ, բայց ոչ քո զգացմունքները, քո ցանկությունները, Նարե ջան։ Ես չեմ կարող անտեսել։ Նարե, ես կարող եմ և պարտավոր եմ քեզ համար զոհել ամեն ինչ, անգամ ինքս ինձ, բայց չեմ ուզում, որ դու հանուն ինձ ինչ-որ բան զոհես։ Կաս բակիչն ենք։ Շատ եմ սիրել բակը, անցյալ անգամ, որ իջանք զբոսնեցինք, ուզում եմ հիմա էլ գնանք։ Ես իջնեմ, դու կգաս, հա՞։ Մեղավոր զգամ։
Չեմ կարող տեսնել, որ աչքերդ լցված են։ Չեմ ուզում։ Նման բան չպետք է լինի։ Նենց եմ սիրում ես Բակը։ Լուրջ։ Ես էլ եմ շատ սիրում։ Ու ընդհանրապես քո աշխատանքի հետ կապված ամեն ինչ սիրում եմ։ Իսկ ես գիտես ինչքան շատ եմ սիրում։ Չգիտեմ թե քեզ ոնց պիտի շնորհակալություն հայտնեմ։ Ինչի համար, որ քո աղջիկն եմ։ Չէ, որ հենց էսպիսին ես։ Նույս պայմանավորվեցինք, չէ՞։ Դու վաղը չես գա։ Ասացի չեմ կարա։ Նույս ես քեզ այդքան բացատրեցի։ Մեկը գալու եմ, ինչ էլ ասես։ Չէ, Նույս, հետո եթե ամեն ինչ նորմալ ավարտվի, անմիջապես հետո կհանդիպենք։ Իսկ եթե հանկարծ… Եթե չկա։ Ինձ սիրում ես, չէ՞։ Շատ։ Դուրում ու չես գա։ Մի որ գաս կրկնակի երակի անգամ դժվար կլինի ինձ համար, հասկանում ես։ Ու եթե հանկարծ մի խոսքով չես գա դուս վաղը։ Ասա Լարիս։ Քեզ գալիս ո՞ն։ Գալիս եմ, ինչ է եղել։ Լուսին էլ տանը չի, Նարեն տանը չի, իսկ այդ աղջիկը քնել է։ Ինչ անենք, թող քնի։ Արմինե, ես պետք է դուրս գամ։ Հասկացա։ Հիմա գալիս ես, չէ՞։ Գալիս եմ, չեմ ուշանա, հանգստացի։ Կուզես տանեմ քեզ տուն։ Թե դու հասարակ մեքենա չես նստում։ Քեզ հետ եմ։ Հաջողություն։ Լավ, Լուս, հանգստացի, այլ չտեսնեմ արդյունքները։ Չեմ կարողանում ինձ զսպել։ Դու